հիմա որ ձեր աշխատավարձը օրինակ 200,000 դրամից դառնա 400,000 դրամ, ձեզ համար ամենուր տոն կլինի։ Ամենուր քաղաքացու որ կդառնա ձեզ համար։ Հետևաբար պետք է այս կարծում պետք է կենտրոնանալ նման բաների վրա եւ այնպիսի հանգամանքների վրա չկենտրոնանալ, որոնք որ ըստ էության մարդու կյանքում բան չեն փոխի։ Պարոն Մարտյան, ձեր աշխատավարձը 400-ից ավել է, դուք ձեզ համար ամենուր տոնա։ Ես նկատի ունեմ կրկնապատկում, եթե մեր աշխատավարձը ցանկացած մարդու աշխատավարձ, այս օրինակ դրեց, կրկնապատկում, մարդը կիմանա իր կյանքը երկու մակարդակ լավացած։ Սա մասին ինչպես եք նշելու քաղաքացիորը, եթե ընդունեն ապացույց։ Այսքան դուք կողմ եք դերն եք որը։ Ինչպես եմ նշել, չասեք, որտեղ մարտի 8-ին մարտի ծաղիկները նվիրում կանան, այդտեղ նոր տարուն իրար տուն են գնում։ Բանակի օրը նշում են խրող են, այնաս իրական սպասարկածները։ Կարծում եմ պետք է պետությունը նաև դիրեկտիվաների չեսնի, թե ինչպես պետք է նշեն քաղաքացու օրը։ Այդ ինքը պետք է հավելվածներ լինեն այդ օրենք ինքնացված, որ ինչպես պետք է նշեն, որ լինի մենք կորոշենք։ Բոլոր քաղաքացիներին և մենք չենք կարող մեր քաղաքացիներին այսպես կոչված մեկու մեջ հանել։ Այդ առումով ես մտահոգություն չունեմ։ Հիմա ձեր կողմ քրեատիվությամբ կարող է տոն փչակվել։ Բքնարկի։ Մենք դա չենք նայում դրան որպես էական ֆունդամենտալ հարց, որին պետք է հատուկ կանանեն կոմի եւ դեմի առումով։ Էական չէ։ Իսկ դեմ չէ որ լինի։ Մենք հատուկ կրիվ չենք տալու, որ այդպեսի օր չլինի։ Ոչ էլ հատուկ կրիվ կտանք, որ այդպեսի օր լինի։ Մենք կրիվ ենք տալիս, որ մարդկանց կյանքը լավանա։ Մենք կրիվ ենք տալիս, որ երկրում այնպիսի բարեփոխումներ լինեն, որի արդյունքում նոր աշխատատերեր կստեղծվեն։ Մենք կրիվ ենք տալիս, որ երկրում այնպիսի բարեփոխումներ լինեն, որ մարդկանց սոցիալական վիճակը ավելի պաշտպանված լինի, սոցիալական երաշխիքները բարձրանան, այնպիսի բարեփոխումներ լինեն, որ տնտեսական մրցակցությունը այն մակարդակի վրա դրվի, որ ապրանքները էժանան, այնպիսի բարեփոխումներ լինեն, որ մեր բանակը հենված լինի հզոր տնտեսության։ Այսինքն այդ բարեփոխումը պետք է կրիֆտալ, այսինքն կրիֆտալ որ քաղաքացիորը լինի թե չլինի, ես կարծում եմ դա էներգիայի ծախսանի է։ Եթե իշխանությունը որոշելա որ այդ օրը լինի, ուրեմն այդ օրը կլինի, որտեղ իրենք 88 պատգամավորում են, դեպի այդտեղ ես մեծ կրիֆտալու տեղ չեմ տեսնում, ավելին ասեմ էներգիա ծախսելու տեղ։ Չէ, դա ձեր կարծիքը պետք է ասես։ Մեր կարծիքը քննարկենք պաշտոնական կասում։ Իսկ նույն բանը, այսինքն այդ ամուսինները որ դուք ասում եք, հա որ քաղաքացիների կյանքով լավի ազատ մրցակցություն լինի, այն կառավարության կողմից, այսինքն այդ ծրագրերի իրականացման քայլը չեք տեսնում։ Դեռևս խորհրդարանում որևէ ռեֆորմ չի քննարկվում։ Դեռևս խորհրդարանը որևէ բարեփոխում, մեծ ռեֆորմ, այսինքն հեղափոխություններից հետո մեծ ռեֆորմներ են լինում։ Դերևս մեծ ռեֆորմ քննարկումը չի քննարկվում։ Տնտեսական կա։ Ցանկացած։ Առաջին մեծ ռեֆորմը որ քննարկելու են, դա կառավարության կառուցվածքն է լինում, որը դեռ չի մտնում։ Որ չէ, դա արդեն ուղարկվել է, բայց դեռ հանձնաժողովում չի սկսել քննարկել։ Ես ձեզ կարող եմ տեղեկացնել հետեւյալը, որ Լուսավոր Հայաստան ուսակցությունը կներկայացնի իր տեսլական ծրագրի վերաբերյալ։ Այսինքն մենք ոչ թե քննադատենք, ասենք, այս կառուցվածքը լավը չի, այլ մենք կներկայացնենք մեր կարողությունը, թե ինչպեսին պետք է լինի։ Այո, այո։ Այսինքն մենք համարյա ավարտել ենք։ Համարյա ավարտել ենք հրապարակին։ Հիմա ասացի, որ ավարտել ենք այն մեր ներկայացած կարողացածքի մեջ եւ ունի եւ օպտիմալացում ուղղացված կառավարության եւ նաեւ խորհրդարանական վերահսկողության ամբողջ սպեկտրը, որով որ չի մնում որևէ մարմին, վարչապետին ենթակա կառավարության առընթեր, որևէ մարմին, որը խորհրդանական վերահսկողությունից դուրս գա։